Մի հատ այս նյութով ինչ եմ ուզում ցույց տամ։ Դե մենք ես եւ իմ խումբը չգիտեմ ով ինչ նյութ է նայել, մենք մենակ ծառետուղ չենք կամ այգու ռոկման մոնտաժ կամ նման մենք ամեն ինչ այգու հետ կապված է մեր խումբը կատարում կազմակերպում է եւ մեր խմբի մեր գործունեության գլխավոր գործոնը գործը իրական անելը, նպատակային անելը եւ դրա համեմատ գնահատվելը։ Հիմա ներկա պահին գտնվում եմ մի հատ նենց բարձրահասակ կիսավնասված Եղևնու գագաթին, որտեղ վնասվածքները ավելի շատ էր, անցած տարվա դրա օրինակ բերեմ, ամռանը մենք այս այգում եկանք բուժումները արեցինք, այսինքն շատ լավ վնասված էր ծառը, Եղևնի է ինքը, ու ինչ էր եղած, ինչքան ծառը բարձրանում է, եւ քանի որ մեր կլիմայում չունենք ամառը խոնավ կլիմա, Եղևնիներն էլ փոշի կլանող, ինչպես գրեթե բոլոր մշտադալար բույսերը, օդը մաքրող, ֆիլտրացնող բույսեր են, որոնք իրանք, երբ որ օդի մեջ խոնավություն չի լինում եւ մարդու միջամտություն չի լինում, այսինքն գիշերային ժամերին չեն լողացնում Եղևնին կամ հասանելի չի արդեն այնքան բարձրացել է, ճիշտ չի խնամվում, սկսում է վնասատուն վնաս տալ ու հիմնական վնասատուն ստեղի չորության, չոր կլիմայի մեջ փոշու մեջ զարգացող տզերն են։ Հիմա դրանց վրա օրինակ բերեմ, ցույց տամ թե ինչ է եղել, հիմա ծառը կշրջեմ, նկարը կշրջեմ, ծառի վրով ցույց կտամ թե ինչ է արվելու։ Հիմա ասածս որն է, որ նույնիսկ անհնարին թվացողը փորձում ենք մենք մեզնով կազմակերպել, կատարել եւ մեր իմացածնել փոխանցում ենք, որպեսզի գրագետ եւ հասկանալով զբաղվեք բուսականության ծառերի հետ։ Ինչի եմ Եղևնի մաքրելուց անպայման կապիշոնով, որովհետեւ սրա վնասված ճյուղերը, ասեղիկները, փշերը, որ ասված օծդ մտնում, միջև ողն ու ծուծդ գնում հասնում է, էլի, ասենց ասեմ։ Ու սա միշտ ձմեռային ժամերին սեզոնին ենք անում, ինչքան ծառը արթնացած ալնում, այնքան խնդիր է լինում, այսինքն խնդիրը որն է, ճյուղերը ավելի փափուկ են, շուտ ջարդվում են եւ խեժակ ալած, որ ասում շորերը տավիրում է, սա փչացնում է։ Հետո ձմռան արխային տակ հագնվում ես եւ չես նեղվում շոկից։ Դրա համար ամեն գործ իր սեզոնն ունի։ Հիմա լավ ծառինը ցույց տամ, շրջեմ եւ ծառի վիճակը ցույց տամ։ Նայեք, ամենա գագաթն է, այսինքն անեմ, տեսեք, իհարկե գագաթն էլ արդեն ծռված, այսինքն վնասված ճյուղերով ու չորուկներով, մի հատ էլ վերևից մաքրելով կիչնեմ, ուզում եմ ցույց տամ, տեսեք հլը ինչ վիճակա ծառի վերևը։ Ահա, այն մյուս ծառը մի քիչ սրանից կարճ է, նա արդեն մաքրել ենք, ամբողջ վերևը տեսնում եք գույնը գցած բաներ, փշերը սրանք էլ հետագայում չորանալու են թափվեն, հետևանքն ինչից է լինում, երբ որ բուսականության խնամքը ճիշտ չի արվում։ Այս ծառը դե նայեք, հարևանը երկու հարկանի տան կրիշից բարձր է արդեն, որտեղ ենք մենք գտնվում, այս իրանց տնից էլ վաբշե բարձր է, տեսեք, ենք սա ասում էլի, որ երբ որ բուսականություն կամ սենց ասեմ, ինչ որ մի այգի հիմնում եք կամ ուզում եք հիմնել, հիշեք բուսականությունը ինքը խնամքի կարիք ունի։ Սանով չեմ ասում, գիտեք, մենք պետք է գանք խնամենք, կամ դու պետք է մասնագետ լինես, կամ մասնագետներ պետք է խնամեն։ Ու ողջ կյանքդ պիտի տիրություն անես։ Ու կարևորը գիտեք որն է, երբ որ այ ուզում եք, չէ, Եղևնի կամ բարձրացող ծառեր, անտառ եք ուզում, հիշեք, ինչքան ծառը մեծացավ, մանավանդ եթե տվյալ կլիմայի բույս չեղավ ինքը, ինչքան մեծացավ, տարեց տարի իր խնդիրը շատանալու է։ Խնդիր չեմ ասում, գրագետ ելնես լուծում կա, ուղղակի աշխատանքի ծավալը մեծանում է։ Ոնց է մեծանում, այսինքն ավելի շատ սրսկում է պահանջելու, ավելի բարձր տեխնիկա է պահանջելու,
որպեսի մաքուր մաքրես իրան, տեր կանգնես, սնուցես, առողջ սաղարթ ունենալու համար էլ քիմիկատներով, պարտադիր քիմիկատներով չես կարող Հայաստանում այս կարգավիճակում խիեմ սա շեշտում, որտեղ Հայաստանը դառել է բոլոր վնասատուների համար բարենպաստ բազմացման օջախ։ Դու սրսկումներ անում ես, դեղի դոզան ասնում է, հարևան այգիները մեծամասնությունը չխնամ գիներա, ես խոսքը չեմ ասում, ես կոնկրետ էսի աշտարակ քաղաքում եմ, չեմ ասում, ես կոնկրետ այս տարստեղի հարևանությունը լավ էլ խնամում է, բայց ինչա կատարվում, չխնամված այգիներում, չտիրություն չարված այգիներում միջատները, վնասատուները բազմանում են, չափից շատ բազմանում են ու քեզ ստիպում, որ դու նորից սրսկումներ անես, որովհետև ընդհանուր բուժում չի արվում, որը Հայաստանում արդեն լուրջ խնդիր է։ Այսինքն դեղի դոզան ասնում է, նորից վնասատուների մայրերը գալիս, հասնում են, բազմանում ծառիդ վրա, ստիպված դու պիտի միշտ խնամես։ Սրանով ասածս առակս ինչ կցուցանե, զարգացած երկրներում ժողովուրդ ջան, գրեթե շատերը մշտադալար բույսերով, տերևաթափ լինողներով էլ են անում, բայց ձևավորած ֆորմաներ են սարքում։ Թեկուզ իր բնական ձևով, այսինքն եղևնի ես ուզում, շատ լավ, 3-4, մաքսիմում 5 մետր են թողում մեծանա, միշտ ձևավորում են, միշտ կտրտում են, ուղղություն են տալի, որ խնամքը հեշտ լինի։ Ու ինչքան հիշեք, ինչքան բույսին կտրտում ես, ձևավորում ես, այնքան իր վեգետացիան ակտիվանալով, ինքը այդքան ավելի շատ նոր ճյուղերով, նոր տերևներով շատ թթվածին է տալի քեզ։ Սրանով ինչ եմ ուզում ասեմ, լավ մտածեք։ Անտառ ես ուզում, թե խնամված, գեղեցիկ, ձևավորված, նույնիսկ ձևավորված, որ ասում չի նշանակում պարտադիր ոչ բնական ֆորմաներ, թեկուզ իր բնական ֆորմաներով, ամուր ծառեր, ինչի ամուր, ամեն ձևավորելով բունը հաստանում է, ճյուղերը ամրանում է եւ ավելի առողջ ծառեր ես ունենում, ավելի գեղեցիկ պինդ դիմասկուն ծառեր ես ունենում։ Այսքանը էս էլ մեր այսօրվա աշխատանքից։